bolor himnakan sparnaliknern u hnaravorutyunnere vor meng karogh enk unenal. Ais arumov karevor e Vrastani yev Irani islamakan harapetutyan het mer haraberutyunneri barekamakan hamagortsaktsayin bnuyti hetaga zargatsuma yev haraberutyunneri karkhavoruma Azerbaijani u Turkiayi het. Piti yevas mek ankam arzanagrem vor mer planneri meche Ադրբեջանի հետ խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման պայմանագիր ստորագրելը եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, որքան էլ գիտակցում ենք, որ դա հեշտ չի լինելու։ Բայց նման ծրագրով առաջ շարժվելը բխում է Հայաստանի հարաբերության պետական շահերից։ Հիմա այս համատեքստում բնական հարց է առաջանում, ինչքանով է իրատեսական Ադրբեջանի հետ խաղաղության և հարաբերությունների կարգավորման պայմանագիր ստորագրելը, հատկապես այն տրամաբանությամբ, որի մասին խոսել ենք, ասել ենք, որ մենք փորձում ենք և ամեն ինչ կանենք առաջիկա ամիսներին նման արդյունքի հասնելու համար։ Ըստ էության պիտի արձանագրեմ, որ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման և խաղաղության երեք հիմնական սկզբունքները համաձայնեցված են, և եթե կողմերը մնում են հավատարիմ այդ համաձայնեցված սկզբունքներին, խաղաղության և հարաբերությունների կարգավորման պայմանագրի ստորագրումը դառնում է իրատեսական։ Էլի եմ ասում, եթե կողմերը հավատարիմ են մնում արդեն իսկ պայմանավորված սկզբունքներին։ Ուզում եմ հիշեցնել, թե որոնք են այդ սկզբունքները։ Առաջինը, Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանական Հանրապետությունը փոխադարձաբար ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը այն ըմբռնմամբ, որ Հայաստանի Հանրապետության տարածքը 29.800 քառակուսի կիլոմետր է, Ադրբեջանի տարածքը 86.600 քառակուսի կիլոմետր։ Ի դեպ, ուզում եմ ասել, որ նաև մեր հայացքի չի վրիպել, որ այս թվերի, այսպես ասած, ճշգրտությունը նաև քննադատությունների առարկա և թիրախ է դառնում, որովհետև շատերն ասում են, ի՞նչ թիվ, 29.800 քառակուսի կիլոմետր, այսինքն կլոր թվերի նկատմամբ այդ ավանդական անվստահությունը այստեղ էլ է աշխատում, և ես ուզում եմ մի շատ կարևոր արձանագրում անենք, որպեսզի թեման ամբողջապես պարզ լինի, որովհետև պայմանավորվածությունը ձեռք է բերվել քաղաքական մակարդակում, և հիմնական գաղափարը եղել է հղում անել կողմերի ազդեցությունից դուրս գտնվող ինչ-որ մի աղբյուրի, և հիմք վերցնել այդ թիվը, հասկանալով, որ հետագա քննարկումների և համաձայնությունների ընթացքում տեղի ունենալու դեմարկացիա, դելիմիտացիա և այլն, և այդպես շարունակ։ Մենք ըստ էության պիտի ասեմ, որ այս թվերը վերցված են խորհրդային միության վերջին հանրագիտարաններում արձանագրվածից, որտեղ արձանագրվել են հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության և ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի մասին արձանագրումներ, այնտեղ գրված է Հայաստանի Հանրապետություն 29.800, ադրբեջանական հանրապետություն 86.600, ես այստեղ գալուց առաջ ևս մեկ անգամ նայեցի, օրինակ դա արձանագրված է հանրագիտարանի 1977 թվականի հրատարակություններում, նաև հետագա ես վստահել չեմ, ուղղակի հաջորդ հրատարակությունները երբ են եղել, և այդպես շարունակ։ Ահա այս պրոցեսի քաղաքական բնույթից գործնականացնելու համար է նաև երկրորդ սկզբունք արձանագրվել, որ կողմերը համաձայնվում են դելիմիտացիա իրականացնել Ալմատի հռչակագրի հիման վրա։ Եվ ինչ նշանակում Ալմատի հռչակագրի հիման վրա իրականացնել դելիմիտացիա։ Դա նշանակում է, որ ըստ էության ելնել այն իրողությունից, որ խորհրդային միության ժամանակ Հայաստանի և Ադրբեջանի միջև գոյություն ունեցած ադմինիստրատիվ սահմանները իրենք
իրենք դարձել են պետական սահմաններ, որոնց անխախտելիությունը կողմերը ճանաչել են և ճանաչում են Ալմաթայի հռչակագրով։ Հաջորդ սկզբունքը, իհարկե, դելիմիտացիայի գործընթացում առանցքային նշանակություն ունի նաև այդ Ալմաթայի հռչակագրի ստորագրման ընդունման պահի դրությամբ առկա իրադրությունը արձանագրող քարտեզների առկայությունը, և պիտի ասեմ նաև, որ կա շատ կարևոր հանգամանք, որ ըստ էության կողմերի տիրապետության տակ կան քարտեզներ, որոնք մեծ հաշվով արտահայտում են, ոչ թե մեծ հաշվով, այլ արտահայտում են այդ իրողությունները, և հետևաբար կողմերի քաղաքական կամքի առկայության դեպքում այս գործընթացով նույնպես բավականին արագ և արդյունավետ կարելի առաջ գնալ։ Հա, երրորդ սկզբունքը, որը ըստ էության նախորդ երկու սկզբունքների մեջ ներառված է, հետևյալն է, որ բացվում են տարածաշրջանային կոմունիկացիաները կողմերի ինքնիշխանության իրավազորության հիման վրա, և տարածաշրջանային կոմունիկացիաները գործելու են փոխադարձության և հավասարության հիմունքներով։ Սա էլ երրորդ սկզբունքն է, և այս սկզբունքի վերաբերյալ մեր դիրքորոշումները մենք վերջերս ամփոփեցինք խաղաղության խաչմերուկ նախագծին ամբողջական և հայեցակարգային տեսք տալով, այս բրոշյուրի մասին ես արդեն հասցրել եմ ձեզ պատմել, ինչու էր անհրաժեշտ սա անել, սա կարևոր հանգամանք է, որովհետև ամենատարբեր և ձեզ հայտնի հանգամանքների բերումով այս թեմայի շրջանակներում տեղի էին ունենում կամ կարող էին տեղի ունենալ բազմաթիվ տարանցերցումներ, բազմաթիվ հակադիր մեկնաբանություններ, և առանցքային խնդիր է ճշգրտել սկզբունքները, այդ թվում տարածաշրջանային կոմունիկացիաների բացման և աշխատանքի, որը մենք ամփոփել ենք խաղաղության խաչմերուկ նախագծի բովանդակության մեջ, ընդ որում այդ սկզբունքների մեջ ոչ մի նորություն չկա, և պիտի արձանագրեմ, որ ըստ էության դրանք նույնպես որոշակի արդեն իսկ տեղի ունեցած պայմանավորվածությունների, ընկալումների, ըմբռնումների հիման վրա ձևավորված սկզբունքներ են, այլ բան, որ մենք անհրաժեշտ համարեցինք դրանք մի տեղում հավաքելը։ Մի կարևոր առանձնահատկություն այս թեմայի վերաբերյալ ուզում եմ ընդգծել, որ խաղաղության խաչմերուկի նախագծում մենք էլի տարընթերցումներից խուսափելու համար արձանագրում ենք հետևյալը, որ կողմերից յուրաքանչյուրը իր տարածքում, իր սահմանին ապահովում է սահմանային մաքսային հսկողություն, և բացի այդ կողմերից յուրաքանչյուրը իր տարածքում ապահովում է ընդհանուր առմամբ կոմունիկացիաների անվտանգությունը, որոնք խոսքը վերաբերվում է ճանապարհներին, ավտոճանապարհներին, երկաթուղիներին, ավիահաղորդակցության ուղիներին, խողովակաշարերին, մալուխներին, էլեկտրահաղորդման գծերին, և կողմերի յուրաքանչյուրը իր տարածքում ապահովում է անվտանգությունը կոմունիկացիաների, և բացի այդ կոմունիկացիաներով մարդկանց տրանսպորտային միջոցների, բեռների անվտանգ անցումը, այսինքն իր տարածքում ապահովում է յուրաքանչյուր կողմ ընդհանուր առմամբ ենթակառուցվածքների անվտանգությունը ակնհայտորեն, և իր տարածքով կոմունիկացիաներով մարդկանց տրանսպորտային միջոցների, բեռների, բեռ ասելով ապրանքների անցման անվտանգությունը, ապրանք ասելով պետք է նկատի ունենալ նաև էլեկտրական հոսանք, ես չգիտեմ, հնարավոր խողովակաշարերով ռեսուրսներ, ինտերնետային հաղորդակցություն, և այլն, և այսպես շարունակ։ Եվ կարևոր եմ համարում ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունեցել և տեղի են ունենում կարևորագույն ինստիտուցիոնալ բարեփոխումներ, որոնք այդ թվում միտված են այս նպատակին։ Ես արդեն առիթ ունեցել եմ հայտարարելու, որ մենք հիմա ըստ էության մի գործընթացի մեջ ենք, երբ
Հայաստանի ազգային անվտանգության ծառայության կազմում ստեղծվում է հատուկ ստորաբաժանում, որի նպատակը կոմունիկացիաների անվտանգությունը նշված ապահովելն է լինելու, եւ բացի այս, ընդամենը շաբաթօրը մենք արդեն հանրապետության ամբողջ տարածքով գործարկեցինք բարեկային ոստիկանության աշխատանքը, որի խնդիրների մեջ, կարևորագույն խնդիրների մեջ իհարկե մտնում է նաեւ կոմունիկացիաների անձանց ների, ապրանքների, տրանսպորտային միջոցների անցումը Հայաստանի Հանրապետության տարածքով։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ արձանագրել, էլի, որ այս երեք սկզբունքը և գումարած իհարկե ևս մեկ հիմնարար հանգամանք, որ այս հարաբերությունների ընթացքում կողմերը հրաժարվում են ուժի կամ ուժի կիրառման սպառնալիքից, և ահա, եթե այս արձանագրումները բոլոր պայմանավորվածությունները, որոնք տարբեր փաստաթղթերում արձանագրված են, ինչ որ ես թվարկեցի, ամեն ինչ արձանագրված է, մասնավորապես 2023 թվականի մայիսի 14-ի և հուլիսի 15-ի Երակոմ, Բրյուսելում Երակոմ հայտարարությունների արդյունքներով ընդունված հայտարարության մեջ։